Աշխարհ 3-ը։ Չնայած կարճատև տեղումներին բարձր ջերմային ֆոնը կպահպանվի։ Հուլիսի 27-ին հիմնականում հյուսիսային շրջաններում կեսօրից հետո կանխատեսվում է անձրև, ամպրոպ, որոշ վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան է, ամպրոպի ժամանակ կարող է լինել ուժգնացում մինչև 23 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 նիշ, հուլիսի 28-ից հետո կնվազի 4-ից 6 աստիճանով։ Ծանոթանանք հուլիսի 27-ին սպասվող ջերմաստիճանին և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 14-ից 19, ցերեկը 27-ից 32 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է, դարձյալ 14-ից 19 աստիճան, ցերեկը 27-ից 32։ Կոտայքի նախալեռներում գիշերը 19-ից 22, ցերեկը 35-ից 37 աստիճան։ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 14-ից 19, ցերեկը 27-ից 32։ Լոռիում գիշերը կգրանցվի 16-ից 20 աստիճան, ցերեկը 21-ից 26։ Տավուշում գիշերային ժամերին սպասվում է 17-ից 22, ցերեկը 27-ից 32։ Արագածոտնի լեռներում գիշերը 14-ից 19, ցերեկը 27-ից 32 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 19-ից 22, ցերեկային ժամերին 35-ից 38 աստիճան։ Արարատում գիշերը սպասվում է 20-ից 25, ցերեկը 37-ից 39 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է, 20-ից 25 աստիճան, ցերեկային ժամերին 37-ից 39։ Վայոց Ձորի լեռներում գիշերը 14-ից 19, ցերեկը 27-ից 32։ Վայոց Ձորի նախալեռներում գիշերը 20-ից 25, ցերեկային ժամերին 37-ից 39 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը կգրանցվի 23-ից 26, ցերեկը 32-ից 37 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերը 17-ից 21, ցերեկային ժամերին 24-ից 29 աստիճան տաքություն։ Արցախում տեղումներ չեն սպասվում, գիշերը կգրանցվի 23-ից 26 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 32-ից 37։ Արևածագ Ստեփանակերտում հուլիսի 27-ին կդիտվի 5:47, մարամուտը 20:12 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:25 րոպե։ Մայրաքաղաքում օրը արևային է, գիշերային ժամերին սպասվում է 23-ից 25 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 36-ից մինչև 38։ Արևածագը Երևանում հուլիսի 27-ին կդիտվի 5:55, մարամուտը 20:22 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:27 րոպե։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ բարի աշխատանքային շաբաթ։